Ուրիկի սացարմո տրամբատ գեպուլիս մինդելի սախալովիս մաղարուշի որմըցտա տրամետից լիս մաղարուելի Վլադիմեր գուբլաշույլի ուսապտխոյպիս նորմեպիս տավուցոլովիս պսխորբլի գաղտա։ Ապակցուար գոպեն մաղար Հորմզտը տրամետից լիս Վլադիմեր գոբլաշուլի նախշիրի դատորդուլի էլ մավլիտ գիրապշի միտ ավաբուլ գվագոն է պշայի ճախադա մարցխենան խելի սմտևնիս տրավումամի իղով։ Մամաչև եմ ուշավովս հեգրեցոտ է մեման կանետ էլ Դաշավ բուստգիպուլի սավադմ գոպոշիտիտի սամպուտացիա դաշչիր դատումցա կլենիկիս մարդոլումա մեծխի արխիս կադամգեմ չգուպտան կոմենտարի արգահակ էթադա շենոբիս դատովեպա մոստխովա։ Մեշախտ է սավադմ գոպոշի մի Մոնխտարի շեցախեպ ինպորմացի արձ մինդելի շախտաշի դադաստուր է, շետ գոբին է բար միուղի է տգիբուլիս պոլիցիաշից, շեսաբամսետ պակծ է արձ մուկուլև ադացգեպուլա։ Շետ հուդամի ճերեպ է, հարապել երմոգտար ագանա, տգես։ Սակարտոլոս պրոպկավ շիրեպշի ադաստուր է բենրով մատի մոտխովնիս մի ուխետավատ տգիբուլի շախտեպշի ուսապտխոյպիս նորմեպիս դացույս մխրիվ արապերի շեցուլիլա։ Ես արիս ուսապտխոյպիս նորմեպիս դարգովիդան Հանայատար չէ իզտեպարում, ասետի ուրատգել ուրաղացա բողթես, ամունդի նարեքի դարում ուսատխոյպիս նորմեպի, տկեմուլի շախտաշի առարիս, իմ դոնեզեր, ադոնեզեր սունդայի ոստացում։ Բոլորից լես կանմալով աշի տկեմուլիս շախտեպշի մումխտար ավարի